comorând să zburai dusa, dusa, tasu, plusa, plusa, cea bucur să toată. Արևն էր բոլորին, եթերում նորից գտիկ շոունը, այսօր վա թեմանը տենց գաղութ, հանցագործներ, բանս են, մի խոսքով գնացինք առաջ. Արե իրիկ վայաներեք հելա, որ զիբիլ է սելախոնով տանըմ, թա թեմանը, պածզիկ զելա դուսարան, բայ չեպ տիրև ինչեր առայիկ կավ ձերջս կողխըց տարավ, չաս Արա դու էտ ես ասում, արա այն որ գիշեր մեր տունը գող էր, բատե աղպեր, բա այդ որ հետը փող էր մանգալ էլի, բա ինչ արիք, ինչ պտի անե, ես էլ հելը հետը սկսանք իրար էտ մանգալ Արա բազար ալնում ես բազարի ժամանակ մեկը տենց վրավի տանում ալլում ասում, արա քեզի չեն ասետ, որ օրերիս մի ուրմը թաստ կլերի ես ռաստվելու, հետա ռաստվել ես ես եմ։ Հելի բազարի վաղթ մեկը մեկին ասում, արա կվել բրնեմ բերանը ժաշտամ Հպոշը վաղթարա մեկը բեկին ասում, մայ հորս կլիրեն է վրում ասում, մայ մորս պուչ Ասում այս ավարանցին նորոմ չուրքին քաշումա գլխին մտնում այնաց մոտի խանք ասում աղջի շուտ արա հանի պարքերաշ ջնջի ծուցակից Ասում ասկսնակ ջեպքիրի են� Արան այդ ջեպքի տրանսպրտի մեր ձերը կողմը մեկի ջեպը հանում ու չապալախում ասերան, մարդը վրում ասում, արա այդ ջեպքի իրար ասում, մտել ես ջեպս հերիք չի պոխանը գեզ կեզի չարտան, դու ես ընձի չապալախում, Մասկով զինված բան, աղթեր եթում մտնում է բանք պիստալետը հանում պողում այս մենեջերի ճակտին ես մեն նախվի ծծի միատ, արս իդեր չգիտի ինչ անի աղթեր խպողանախ, կզման կլիրը հանում ասկսում ատ ծծել մեկ ես Սաբարանցին նորոյի տգուն տանում են զոն, ոպշում զոնում արձնում են ասմեն էլ արի, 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 տենանք էդ հորը տխի ես սպան է, որ սմախպր դվր տվեքով նստած էին կլնում, տվեքը սաղ ասում էին հորս կերեզման, հորս կերեզման, ես էլ չեի կարում ասեի, բա ինչ անեմ, ստիպտ սպանին Մեկը բերթիս նոր հելաց ոպշում ընգերները գալի դիմավորում են, էթում են հրապարակ մեկիչ պրան, էթում են հրապարակ հրապարակով էլ հարսնիվ տանելուց են ընգամ, այս հարսնքավորները մի սիգնալ, մի ես շատ գիտեմ բարձր շմբսնել երաշտություն Այս գողը գիշերով մտնում է մեկիտում, ոպշում մարդու կնիք կնաց են ընլում էլի, տանում դանակը դնում ես կնգը կոգորդին, ասում է ծենըք դուշ չգա, ասում էլը փողերի տեղ ասա, անունը տինչը, ասում է պայցարա անունը, ասում Այս գողերը մտնում են բանք, ոպշում պիստալետով բանը պաղում են ես աշիտողների վրա, սուսմը ինչ եք ուզում, ասմը 200 կիլո ոսկ ենք ուզում, վարում ասմը, որ 208 կիլո լի չի լի, ասմը ավելի լավ, թո 208 կիլո լի, ասմը մի ռոպե, զանգումը Հալի տենում են ոպշում ես միլիցեք ասաղ որները բացած ամեն մեկը միտեղ կայնած առակը, արա հարստում ես մեն աղտրես ինչ էլ, ինչ մոմենք է, առասիմա սուս է գաղոտիս գոմիկա պախը սատկա ենք նստեք։ Հալա մեկին բրնում են ոպշում Այս կունում են տանում են սրան գաղութ, ես իմ մտնում աներս, մեկը լսում է բալուս պիդարածներ, որս շշկրվում է ոնց մտելա բարև պիդարածները, որնը վրա են տալուս մա աղթե հոպ է լասում է, բանա իմ են ոչ մեկի տաշկը հանաշ չի Մեկը բերթից ազատվելուց
Inchiran Abish Autonomous, Movosham Hela Dus Zonis, Arachiga Conserin Edgar to teach over Rasta Vets, Pedana Kanya Tata Melav, Ed Kampur Kunumans, Vosham Verti Tulumadus with Power of Kanika Rastavum, Smatati Vosham, Sespatinias, Massens and Voroshe, Chishta Chemuzum by Spatianen, Smae Pala Janela Chelas Miatata Mapera, Sari Tankes Inchasan. Starting town of Kunum Persona, make a starting as my palace and by the kind of one for the stay until me at Patil. Let's make a girl as care of in a smile. Uzum and Gogdar, a million chan, as my patty martyrs. As ye to my wash a meal, Guam is a two girl as my care of Janus, my martin care. Column and yard and Gogan, the Masma was martyrs, Kerala. Larry Kerales, as my heart. As my car and Kalinilis, Kerala's my heart. My cocaka gets to throw bail on a Kunan, the list. Alla Bertis make a note, Hella Zalum, and get over here, Charmburn. I love you, my coffee, to Mr. McCoffee. As my baish goes as it is, after that's my patinchi. Never cut patinchi, and color in Rapshachi. Alla Sama, a lot of garlic, and then the Kero Panasta, and then go on the Juta car, or as Kero Panasta Marsh, take up me over the Juta car, and then as much as a buzzer, or as a man get a teacher, son. Smatsavatan, get a just a lemon, repetitia, a man who each has a time at Gunamedi. That's ancient. And in a stomach, a pretty cup near a chota car, a hell of so much as a bazaar, as a man get the girl with 3 inches on him, or as Matsavatan and the repetitia, a man, a minute. Like a little kid of a honum, skimaka little rush, that is my body inches on him, as my essence and repetitia, and what I say, chunk summit of his bed and a coon again. Let's chop on a pyjama to cinema sark and sark and volmotish can cafutalis a sneaker of Ferromelli. Or a verse of Tanum and Miata Denim Manka Parkas, Miata Tanum, Denim and Debros, Miata Tanum, Denim and Bear to Option. Or a Miami set of Gars and Resultat with a student guard and Manka Parkas of Eric Kurt Farasadas and Dare Han and Mikaful at the Valley. Denim and Debros tend them years and Kurt Farasadas and Damage Island Ban Mankful and Sovrek Ful and Tali. Gardis and Bert, Morning Golly, Chikaras, Mental Johnson, Susnet Sarka, Borum Kari, Kawai Manakura. Makeless Metal, Masmara, Tolly Jama, Sutsel, Tolly Vince, and after Ternelas Kiss, Furta, Vince, and after Nebele, Drele, Cornel. Already means every Sark and Sarkum, Vopsham, the Tarasa Shabjan and Vorta, Voran Stumen, the Tarasa Shabjan and Susatali, Putan Kutan, Makarakish Canary, Tokos, the Rora Tarnum and Vopsham, Singergil, after New York, Tokos, Berman, and in Jergil, Nixon, Tokos, and in Jergil, Hosti Vets, Tokos, Berman, Hyastana, Saint Nick, Chos, Tokos, Chemman, and Inch, or Pedometum, Rusastan, Vopsham, making a Sark, Chapasum Tolis, and Inusu Tokos, Ibras, Mingerness, Open Hope, Hope, as my Lara Chetakas, my Silen, and Manka part of the Motikinus and Tokos Atabe, Smoniki Charachan and Sark. I am not Voshaman Tara Jana Stalaya, Messi Poets of Kaila Lutsal, not Namaka. Autonomous, more to Satalas, my mom Janice in Chalice, Namaki Mishkit, or a Burnum Tabun Lakumas, Maradeli Lashkis Cherevas. Elometum Harivan in a two stalls, Harivan Kartumas, Musik, did Kashi Lashkis Cherevas, or autonomy Harivan in a two stall, or a Smaradeli Lashkis Cherevas. Ora ver chakpel et ke kakh poti tar val magalen kanesyan yan ora sesing nema data ram vobshem je bere data kum etu de sudi tanum kokh nem berte skero pa arsnem asma inchi maran kes bereste asma des sets zant arachan ashtagaym asma net namak ek telum et sustavi vor net kartar asel inch a meche berats asma saxtapin larin etes bazarnero velayka hasaste asma lavi eske star rek sovorasnem ster որ ես հենց ազատվես գնաս, այդ նամակելի հետ են տալու ջեբերիցը ինչ վերցնեն, էլ ես մգը վերցես, արդեն կարաս, կարթաս, կհասկանաս ինչ է գրած. Արա ոչում, այսի տարերը սովրցնում մի 3 տարի սրան, այսի արդեն Բերտից ելնելու վախն ալում, հլմա շորերը վեկալումա, վեշերը վեկալումա, նամակը վեկալումա, ասմա կայնի մտեքամ հանգիստեղ, նոր բացեմ կարթան, ես 3 տարուց ավել ես սպասել եմ ես պային էլի. Արա հետումա մի հատ չոլի մեջ, մի հատ ժայռի ծերին նստումա, ես նամակը հանումա, բացումա, որ պտի կարթա, քամին նամակը քշում տանումա. Արա ուրեմ ես կանանց գաղոթում մեկին բերում եմ. Սրանք վրա են տալաս, մեն աղջի էտ մարդուք ես սպանել ասատենան։ Ուսում է լավ է մարը, որով եք դալբայով ծնունդի սորը քազի հետ է դեկ է։ Սմա իրջ, ճանաչեցի, կարստանաս։ Oh, yeah!
խոսքով այսքանը չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, միշտ նոր հանդիպում։